տեղեկություն կար որ եվրամիության առակ, դիտորդական առաքելությունը հայաստան գալու եւ երկու տարով է դալինելու 3 արարատ միրզոյանը նշեց որ միայն ուրախ են եթե այդ պիսի քննարկումներ կան եւ երեկ էլ ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լաբրովը նշել էր որ իրենց առաչարը հապ մշտա առաքելության օրգան հայաստան մշտատիտարկում իրականացնեն ուժի մեջ է այս ի՞նչ կարող ենք ասել ի՞նչ այսինքն հայաստանը նախընտրում է որ պիսի Եվրոպական միության դիտորդական առաքելությունը Հայաստանում լինի։ Հայաստանը բոլոր ուղցուններով պետք է աշխատի։ Եվրամիությունը մեր ճնամինները չեն բացի ռազմիությունը նաև այս տարածաշրջանում խնդիրներ ունեն մեր ռազմավարական գործընկերների դեմ, մեր հարևանների դեմ։ Ես նկատի ունեմ Ռուսաստանի դաշնությունը, Իրանի իսլամական հանրապետությունը եւ դուրթական առաքելություններին կարծում եմ, որ դեմ չ կարծում եմ, որ դեմ չպետք է լինենք, եթե այս իշխանությունները կառանում են այդ ուղությամբ համապատասխան աշխատանք տանել, բայց դիտորթական առաքելությունը միայն կարող է ֆիքսել որովհետեւ իրադրությամբ փոփոխություն ներկայացնել եվրոպական հարթակին, իսկ եվրոպական հարթակը այս այտեղ այլ միջոցներ կիրառելու հնարավորություններ ունի։ Մենք պետք է ամեն ինչ նայենք եւ իchnենք գետնի վրա նայենք, թե ովքեր են այսօր մեր գործընկերները, ովքեր են խաղաղություն ապահովում Արցախի ժողովրդի համար համար, արցախի հանրապետության համար եւ ում ձորքերն են, ում ստորաբաժանումներն են տեղակայված Հայաստանի Հանրապետությունում, ում հետ մենք ռազմավարական գործընկերություն ունենք եւ batim դրանից ընդհանուր զորքերի օպերատիվ կառման, օպերատիվ պատրաստության, անվտանգության ապահովման խնդիրներ ունենք դա ռուսաստանի դաշնությունն է եւ հապկի շրջանակներում եթե մենք նայev համագործակցում ենք այլ երկրների հետ մենք այդտեղ էլ ընտրում ենք ավելյալ հարթակ ռուսաստանի դաշնության հետ համապատասխան համագործակցություն իրականացնելու ուղղությամբ այսօր մենք քաջ գիտակցում ենք որ արցախի ժողովրդի երիաշխարը ռուսաստանի դաշնության խաղապահ ուժերն են Եվ բացի դրանից նաև ապաշտպանության բանակն է Արցախի ապաշտպանության բանակը այստեղ մենք չպետք է մոռանանք որ Արցախի ապաշտպանության բանակը ստեղծվել է Արցախի ինքնորոշման սկզբնական փուլում իր իսկ իրավունքները պաշտպանելու իր իսկ ինքնապաշտպանությունը իրականացնելու իրականացնելու համար եւ ադրբեջանի ղեկավարության այն խոսքային հորդորները, որ պետք է դուրս ցանել հայկական զորքերը Արցախից, անընդունելի է։ Արցախում կան հայկական զորքեր, բայց ոչ հայաստանյան։ Արցախում Արցախի հայկական զորքերն են եւ Արցախի պաշտպանության բանակը ստեղծվել է բացառապես Արցախի ներուժի հիման վրա։ Եվ նաև կա Ռուսաստանի դաշնության խաղապահ ուժերը։ Իհարկե մենք ջանքեր պետք է ներդնենք, որպեսզի խաղապահ ուժերը հնարավորություն ունենան իրենց պարտականությունները լիարժեք իրականացնենք, եւ դա խաղապահության մանդատի դրամադրումն է միջազգային հարթակում, եւ նրանց ուժերի մեծացումն է այն խնդիրների համահույնջ, որ այսօր ստեղծվել է อาซախի շուրջը այդ անգլավային վիճակում եւ ամենակարևոր խնդիրը հաշվի առնելով այս իրավիճակը Ադրբեջանի Հանրապետության, Թուրք-Ադրբեջանական տանդեմի հերահար նպատակները, Արցախի շուրջը, Հայաստանի Հանրապետության շուրջը, անպայման ղեր ուժերի ղեր լարման միջազգային հարթակում պետք է աշխատանք կտանել, որբեզի խաղ խաղապահ խաղ, ուժերի գործունեության ժամանակահատվածը 2-3 տարի հետո եւս վերջանա, այն շարունակի որ եթե եթե խաղապահները այնտեղ չլինեն եւ այսպիսի ճնշումներ լինեն ադրբեջանի իշխանությունների կողմից Հայաստանի եւ Արցախի վրա եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների որոշումներ գործողությունները նայev ինչու՞ չէ ռազմական գործողությունները ոչ adekvat լինեն մեր շահերը ապաշխանելու համար, ապա Արցախը կանգնած է լինելու հայաթապման եզրին։ Կրկնում եմ, Արցախի ապագան ինքնորոշումն է, Արցախի հանրապետության գոյությունն է իր ս պատմական տարածքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։